Կապս գյուղը նախկինում այս տարածքում է եղել ձորին մոտ։ Բնակավայրի անունը գյուղացիները կապում են տարածքի հետ։ Ասում են բոլոր կողմերից փակ է, կապը միայն մեկ կողմից է։ Այստեղից էլ կապ բառն է, որտեղից էլ առաջացել է կապսը։ Գյուղը հիմնադրել են Բայազետից եկած մի քանի գերդաստանների ներկայացուցիչներ։ Նրանք համապատասխան վայրի ընտրությունից հետո ձեռնարկել են այս եկեղեցու շինարարությունը։ Այն 1800-ականների կառույց է, խորհրդային միության տարիներին անուշադրության է մատնվել ու ավերվել։ 70 տարվա ընթացքում սովետական կարգերը հենց էվի ատեիզմ երեցին ժողովրդի մեջ նոր եկեղեցին է մոռացան, անունն է մոռացան, եկեղեցին պայս դարձրեցին, ծորնի պայս դեր, կրկերը լրիվ ծխամադյաններ կար, բաներ լրիվ այրեցին, վերջավերացին, հետո սրպազանն եկավ մեր, սկսեցինք մաքրելը, որոշ վերանորոգում ամեն ինչ կատարվեց, եկեղեցը տեր տարավ, հետո փայտից ծածկեր հողից, պատերը փլվավ։ Այժմ կապսեցի բարերար է հայտնվել ու նրա միջոցներով էլ իրականացվում է եկեղեցու շինարարությունը։ Այս տարվա համար հստակ ծրագրված է, թե ինչ ծավալի աշխատանք է տարվելու։ Անելիքները շատ են։ Հին եկեղեցին լրիվ քանդման ենթարկվավ, որ նոր քանդված էր։ Արդեն նախանցած տարվան սկսվել է աշխատանքները, պատերը արդեն կանգնած է եկեղեցու։ Աստծո տունը եկեղեցին է։ Ամեն համայնք, ամեն քաղաք, ամեն գյուղ, ամեն շեմ պետք է ունենա իր Աստծո տունը, աղոթքի տունը։ Եկեղեցու ճարտարապետական տեսքի հետ կապված խնդիր չի լինի, ասում են, կան պահպանված լուսանկարներ, որոնց միջոցով էլ կհեշտանա շինության նախկին տեսքի վերականգնման գործընթացը։ Գյուղացիները պնդում են եկեղեցին բացառիկ է։ 82-ամյա Գրիգոր Պապն իր երազում տեսել է այն վայրը, որտեղ թաղված են Սուրբ գրքերը։ Պապիկը գյուղի իմաստուններից է, ամբողջ կյանքում հավատքով է առաջնորդվել։ Եկեղեցու մասին էլ շատ ու հաճախ է պատմում։ 60 տարի երթեմ ծմերը եկարու եմ, միշտ երթեմ գալեմ ցածի գյուղը։ Սրբերուն այմ եմ, ինչու ասված կամենմեն այմ եմ, ասու ռամանով, իմ կամքոշ չէ։ Կապսում կան նաև մի քանի մատուռներ, դրանք արդեն համեմատաբար վերջին տարիների ընթացքում են կառուցվել անհատների կողմից։ Մատուռները ես եմ սարքի, երկու եկած, այն երկու եկած մատուռ կար, էլ ես 50 տարի, 60 տարի ես նորոգել եմ, պաշտպանել եմ, որ չխանդվի։ Մեծ պահքի 5-րդ կիրակին կոչվում է անիրավ դատավորի, ոչ թե անիրավ դատավորն է փառաբանվում, այլ ընթերցվում է Հիսուս Քրիստոսի պատմած առակը։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը պատարագի ընթացքում կապսեցիներին հորդորեց հասկանալ աղոթքի զորությունն, իրական բարձրությունն ու վեհությունը։ Քրիստոս չի ասում ամեն ինչ թողեք, գործը թողեք եւ աղոթելով միայն զբաղվեք։ Այդ Քրիստոսի ասածը շատ ավելի խորն է։ Այն, որ մարդը բոլոր ժամերին, աշխատանքի ժամին, ուսման ժամին, ճաշեպելու ժամին, կով կթելու ժամին, քնած թե արթուն, իր հոգեվիճակը պետք է լինի աղոթական, իր մտածումները պետք է լինեն մաքուր, իր մտածումները պետք է լինեն զուլար, ջինջ, և Աստուծո հետ ներդաշնակ, Աստծո հետ հարաբերության մեջ։ Պատարակը գյուղապետարանի շենքում էր մատուցվում եղանակային պայմանների եւ եկեղեցու շինարական ընթացքի պատճառով։ Շիրակի թեմի առաջնորդը գյուղացիներին կոչ արեց մասնակից լինել եկեղեցու շինարարությանը։ Միքայել եպիսկոպոս Աջապահյանին բարգացնում է կապսեցիների անտարբերությունը։ Ինձ մոտ այն տպավորությունն է, որ կառուցողը կառուցում է, իսկ դուք դիդողի կարգավիճակում եք։ Եվ պարզապես դիտում եք, թե երբ կվերջանա։ Եվ այդ շահագրգռվածությունը, եւ այդ ցանկությունը, եւ այդ աղոթական մասնակցությունը նույնիսկ, եթե նույնիսկ դրամական մասնակցության հնարավորություն չունեք, նյութական մասնակցության հնարավորություն չունեք, իսկ թվում է, թե նույնիսկ աղոթական մասնակցություն էլ չունեք, միշտեր այդ եկեղեցին կառուցվելու է ձեզ համար, ձեր զավակների համար, ձեր սերունդների համար։ Նազիլ Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։